Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ուրեմն մենք թորում ենք իրականացնում մի հատ իդեալական ապարատով, որը կենացնա իր նախաձեռնողը, ախնդրեմ։ Մենք Կիրովականում ենք գտնվում, առաքում ենք արել Կիրովական ու տեղում փորձարկում ենք։ Ինքը նայեք ինչ իդեալական ապարատ է, ինքը կալոնա է, էլեկտրական շապիկով, ուրեմն ինքը, խնդրեմ, շապիկը տակ ավելի է լենանում տեներով, ամեն տենը մի 3 կիլովատ, ուրեմն ինքը հոսանք է աշխատացնում, հենց օղին սկսում է գալ, արդեն մի տենը անջատում ենք։ Մի տենը անջատում ենք, ուրեմն նայեք ինքը ինչ է, կալոնա է, բարձրանում է, ցարգայով մտնում է պղնձի ֆիլտրերի մեջ, ինքը ֆիլտրացվում է, բարձրանում է, մտնում է դեֆլեգմատր, դեֆլեգմատրի շարունակում մտնում է սառնարան, ուրեմն դուք եք կառավարում քանի աստիճան ստանաք, այսինքն ինչքան շատ ջուր թողեցիք դեֆլեգմատրի մեջ, այնքան ինքը օղին բարձր որակ է գալու, եւ որակը եւ ուրեմն բարձր աստիճանի։ Խնդրեմ, ինքը տակը իր ուրեմն ունի սլիվի տեղերով, լրիվ իր ապավիշներով, իր օդը թողող ուրեմն համակարգերով, խնդրեմ, էսի իր շապիկի մեջի օդերն է թողում։ Այսինքն մի հատ ընդհանուր ձեզ ցույց տամ, ժողովուրդ ջան, ինքը ինչ իդեալական ապարատ է։ Շատ ուժեղ աշխատում է, տեներն էլ ցույց տամ։ Մի հատ անջատել ենք արդեն, մի հատն ընդամեն աշխատում, ուրեմն այս ամբողջը կոմպլեկտավորում է, ներառում է, ուրեմն ինքը ընդհանուր իր գնի մեջ։ Համեցեք, մենք Սիլիկյան թաղամասում ենք գտնվում։